պատկերացրեք ձեր մոտ ռազմական նավ է, որ սահմանափակ տարածություն ունի, և դուք մտածում եք տվյալ ռազմական նավի մեջ ինչ տեղավորել, ինչ քանակությամբ, լինի դա ռազմամթերք, տանկեր, թե բժշկական որոշակի սարքավորումներ ռազմիկների համար, զինվորների համար, և դուք փորձում եք հասկանալ, որից ինչքան դնեք մաքսիմալ օգտակարություն ստանալու համար, և երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տվյալ մեթոդը հրապարակային դարձավ, համապատերազմի ժամանակ դա ռազմական գաղտնիք էր, և մեծ, այսինքն մեծ տարածում ստացավ, հատկապես բիզնեսի ոլորտում, որտեղ մենք ինչ ունենք, մենք նպատակային ֆունկցիա ունենք, որին ուզում ենք հասնենք, և ունենք որոշակի սահմանափակումներ, և այս սահմանափակումները հաշվի առնելով մենք պիտի հասնենք մեր նպատակին։ Նպատակները տարբեր կարող են լինել, օրինակի համար նպատակ կարող է լինել արտադրությունը, դուք ուզում եք արտադրություն կազմակերպել, ձեր նպատակային ֆունկցիան մաքսիմալ շահույթ ստանալն է, ձեր սահմանափակումները համապատասխան ռեսուրսներն են, լինի դա մարդկային ռեսուրսները, կապիտալ ռեսուրսները, թե այլ ռեսուրսները, հասկանալը դուք չեք կարող անվերջ արտադրել, որտեղ համապատասխան քանակությամբ, ասենք, ներք չունեք, եթե դուք արտադրում եք, օրինակի համար ներկված տախտակներ, կամ համապատասխան քանակությամբ տախտակներ չունեք, դուք այդ սահմանափակումը ունեք, դրա համար չգիտեք ինչքան արտադրել, ինչ քանակությամբ արտադրել, և հարց առաջանում, որ ապրանքներից արտադրենք, ինչ քանակությամբ, որպեսզի մեր շահույթը մաքսիմալ լինի, կամ ունենք ցանկատարածություն, էլի մեր սահմանափակումը մեր ցանկատարության հողատարության մակերեսն է, ուզում ենք հասկանալ, որ ծերմացումները տվյալ ցանկատարության վրա մենք ցանենք, որպիսի ստանանք մաքսիմալ շահույթ, հաշվի առնելով մեր սահմանափակումները, կամ թեկուզ Դուբայից Հայաստան ինչ տեխնիկա բերենք, ինչ քանակությամբ, որպիսի էլի հաշվի առնելով մեր սահմանափակումները, որոնք կարող են լինել կոնտեյների չափը, օրինակի համար, կամ քշիրը, հայտնենք Հայաստանի Հանրապետություն և ստանանք մաքսիմալ շահույթ։ Հակառակ խնդիրն է կարող լինել, օրինակ մինիմիզացիայի խնդիր, ինչպես կազմակերպել մեր արտադրությունը, որպիսի արտադրական հզորությունները տեղի ունենան, սակայն մինիմալիզացնելով մեր ծախսերը, այսինքն այս դեպքում մինիմալիզացնում ենք ծախսերը, կամ եթե խոսում ենք դիետի խնդիրը, ինչպես մինիմալիզացնել ծախսերը, ապահովելով համապատասխան կարողականությունը, այնտեղ ճարպերը, սպիտակուցները և ասխաջրերը և համապատասխան վիտամինները, այլ մինիմալիզացիայի խնդիրը, և այստեղ ունենք մաքսիմալիզացիայի ու մինիմալիզացիայի խնդիր։ Ծրագրավորման խնդիրները իրենց տրամաբանությամբ լինում են գծային և ոչ գծային, մենք ձեր հետ քննարկելու ենք գծային ծրագրավորման խնդիրները, գծային ծրագրավորման խնդիրները նրանով են առանձնանում, որ բոլոր կապերը գծային են, այսինքն ուշադրություն դարձրեք, այստեղ դուք չեք տեսնի բարդ ֆունկցիաներ, նույնիսկ աշնանային ֆունկցիաներ, էքսպոնենտալ ֆունկցիաներ չեք տեսնի, լոգարիթմիկ, այստեղ բոլոր կապերը գումարային են, այսինքն մենք ունենք որոշակի արտադրյալ, գումարած որոշակի արտադրյալ, գումարած որոշակի արտադրյալ, այստեղ բոլոր կապերը դրանք գծային են, գումարային և հանել են, գումարելն էլ և գումարելն են, այսինքն բանը, ոչ գծային ծրագրավորման խնդիրներում, արդեն մենք կարող ենք տեսնել էքսպոնենտներ, աշճաններ և այլ բարդ ֆունկցիաներ։ Հիմա եկեք իրար հետ հասկանանք այստեղ տարբեր նշանակումները ինչ են անում, ուրեմն մենք ենթադրենք, ուզում ենք ինչ-որ բան արտադրել, օրինակի համար կահույք, մենք կահույք արտադրելու համար պետք է հասկանանք ինչ տեսակի կահույք ենք արտադրում, որպեսզի ստանանք մաքսիմալ շահույթ, ու ձեզ առաջին դասին ասել եմ, որ սա ընդամենը մոդել է, և որպես այդպիսին ինքը հաշվի չի առնում իրականության բոլոր տարերը, և որոշ տարեր պարզեցնում է, այստեղ պարզեցումը հիմնական այդն է, որ մենք հաշվի չենք առնում սպառման մեծությունը, և ենթադրում ենք, որ սպառումը անվերջ է, այսինքն ինչ արտադրենք, սպառվելու է, մեզ հետ պարզապես հետաքրքիր են մեր ռեսուրսները, հաշվի առնելով մեր սահմանափակումները, ինչ արտադրենք, որպեսզի մեր ռեսուրսները առավել օպտիմալ օգտագործելով ստանանք մաքսիմալ շահույթ, սա հասկանալի է, ուրեմն մեզ ինչն է հետաքրքիր տվյալ դեպքում, ինչն է անհայտը, անհայտը դա ապրանքների քանակություններն է, կամ ասենք մենք ունենք որոշակի ապրանքներ, չէ, եթե մենք կահույք ենք արտադրում, լինի դա Ա տեսակի աթոռ, Բ տեսակի աթոռ, սեղան լինի, բասկաթոռ լինի, և մենք ուզում ենք հասկանանք, որից ինչքան արտադրենք, որպիսի ստանանք մաքսիմալ շահույթ, այստեղ
Ama պատասխան XJ-ը, տեսեք, XJ-ը գրված չէ, XJ-ը տվյալ ապրանքի որոնելի քանակությունն է, այսինքն XJ-ը տվյալ ապրանքի J-երրորդ ապրանքի որոնելի քանակությունն է։ Մենք ունենք 1-ից n ապրանքներ, անպատասխան X2-ը այն որոնելի քանակությունն է, ասենք երկրորդ տեսակի ավտորի, որ մենք ուզում ենք տեսնենք ինչքան կարող ենք մենք արտադրել։ Տնտեսագիտական իմաստով C-երը դրանք յուրաքանչյուր ապրանքի վաճառքից ստացած եկամուտն է։ Այսինքն դուք միավորը վաճառեցիք, յուրաքանչյուրը միավորը վաճառեցիք, վաճառքից ստանում եք որոշակի եկամուտ։ Այսինքն մեկ հատ վաճառեցիք առաջին աթորից, առաջին աթորը արժի 5000 պայմանական դրամական միավոր, դուք ստանում եք 5000 եկամուտ։ Եթե երկու հատ եք վաճառել, արդեն 10000։ Եվ հասկանալի է, մեր ընդհանուր շահույթը լինելու է այս բոլորի գումարը, որը ձգտելու է մաքսիմում այս դեպքում, որտեղ մենք կատարում ենք մաքսիմիզացիայի գծային ծրագրավորման խնդիր, մենք ուզում ենք մաքսիմիզացնել մեր նպատակային ֆունկցիա։ Ու այս առաջին հատվածը առաջին է, ինքը կոչվում է նպատակային ֆունկցիա տվյալ գծային ծրագրավորման խնդրի, որտեղ ինքը ցույց է տալիս նպատակ, այսինքն ինչ ենք ուզում մաքսիմիզացնել, որտեղ ենք ուզում հասնել։ Երկրորդ մասի եկեք անդրադառնանք։ Դե հասկանալի է, եթե մենակ առաջին մասը քննարկենք, դուք ասեք եկեք անվերջ x1, x2, xj, xn եւ այլ ապրանքները անվերջություն դեպի ձգտեն, անվերջ արտադրենք եւ անվերջ մաքսիմալ շահույթ կստանանք։ Սակայն մեզ ինչ է խանգարում դա անել։ Մեզ խանգարում են ռեսուրսները, որտեղ ռեսուրսները, ինչպես գիտենք, սահմանափակ n։ Եվ մենք այստեղ ունենք համապատասխան երկրորդում մեր սահմանափակումներ, այսինքն երկրորդը մեր սահմանափակումների համակարգն է, որը մեզ թույլ չի տալիս մեր նպատակին մինչև վերջ հասնել։ Այսինքն մեր սահմանափակումը այս ֆունկցիա, սա սահմանափակումների համակարգն է։ Եվ այստեղ այդ ռեսուրսները, եթե տնտեսագիտական իմաստով ենք նայում, ներկայացված են B1, BI, BM տարերով։ Այսինքն սա կարող է լինել B1-ը մեր մոտ, եթե մենք խոսում ենք կահույքի մասին, Python նյութի քանակությունը, էլի ռեսուրսը, ասենք մենք կարող ենք շաբաթական օգտագործել երկու գծային կուբամետր Python օրինակի համար, կամ այստեղ կարող է լինել մարդ ժամ, այսինքն մարդկային ռեսուրսները, մենք շաբաթական ունենք, ենթադրենք 1000 մարդ ժամ, բան մարդկային ռեսուրսներ, սա կարող է լինել մեր կապիտալ ռեսուրսները, մենք կարող ենք ասենք գործիքների համար եւ այլ կապիտալ ներդրումների համար որոշակի գումար շաբաթական ծախսել ունենանք, այսօ ներդրում ունենանք, հասկանալ են մեր սահմանափակումներն են։ Եվ եթե զուտ տնտեսագիտական ենք հետեւյալ խնդիրի իմաստը շարունակում, ապա մեր մոտ այս ընդհանուր ինչ որստեղ ինչ որ մի բան պիտի լինի մեր ծախսերը, եթե զուտ տնտեսագիտական ենք նայում, չպիտի գերազանցի մեր ռեսուրսը, չէ՞, մեր ռեսուրսը, ինչ ռեսուրսը լինի, այսինքն եթե զուտ տնտեսագիտական ենք լանելու, սա պետք է լինի փոքր կամ հավասար, այսինքն չի կարող գերազանցել B1-ի։ Նո, սա զուտ մաթեմատիկորեն ցանկացած բան կարող է լինել, նույնիսկ այլ տեսակի խնդիրներ հետո իրար քննարկենք, օրինակի համար երբ քննարկենք մինիմիզացիայի խնդիր, ստեղ լինելու է մեծ կամ հավասարի նշանը, բայց ընդհանուր առմամբ եթե մենք զուտ սիմետրիկ տեսքով ենք նայում, իսկ սիմետրիկ խնդիրները այն խնդիրներն են, որոնք իրական աշխարհի հետ գոյություն ունեն, սիմետրիկ գծային ծրագրավորման խնդիրները, եւ համապատասխանաբար այստեղ սահմանափակումների մեջ բոլորը փոքր կամ հավասար են, եւ այստեղ XJ-ը բոլորը մեծ կամ հավասար են, այսինքն մենք բացասական քանակությամբ ապրանք չեն կարող ունենալ, չեն կարող գծային ծրագրավորման խնդիրը լուծել, եւ ստացի, որ մինուս 10 հատ աթոռ եմ ես պետք արտադրել, որպեսզի մաքսիմիզացնենք։ Սա կոչվում է սիմետրիկ տեսքով գծային ծրագրավորման խնդիր հետևյալ դեպքում, եւ մենք գործ ունենք, եթե երկչափ բազմության նայենք, մենք գործ ունենք մեր երկչափ բազմության առաջին քառորդակի հետ։ Հիմա մենք ունենք որոշակի ռեսուրսներ B1, BI, BM, դրանք պետք է որոշակի օրենք սպառվեն, որպեսզի կարողանանք արտադրենք մեր կազմակերպությունը, բայց մեր սառումը ավելի շատ չպետք լինի, այսինքն փոքր կամ հավասար կամ մեր ռեսուրս։ Հիմա եկեք տեսնենք, հասկանանք այստեղ ինչ է կատարվում։
X-M, X2, XJ, XN, մենք արդեն գիտենք այդ նշանակումները, իրանք ինչ են նշանակում, սրանք համապատասխան արտադրական ռեսուրսների քանակությունն են, X-M, X2, XJ, XN, չէ՞։ Հիմա A11, A12, A1JS եւ մնացածը, օրինակի համար առանձին A12-ը ցույց տամ, հետո ընդհանուր դեպքը AIJ-ը կքննարկենք։ A12-ը ցույց է տալիս, թե ինչքան է երկրորդ ապրանքի միավորի, նորից նշեմ, երկրորդ ապրանքի միավորի արտադրության համար պահանջվում B1 ռեսուրսից։ Հասկանալի է, այսինքն պատկերացրեք, բանա դուք երկրորդ տեսակի աթոր եք արտադրում, երկրորդ տեսակի աթոր արտադրության 1 միավորը պահանջում է, ասենք 1 գծամետր թայթ։ Եվ ինչքան մեծացնի ձեր քանակությունը, ասենք 5 հատը կպահանջի 5 հատ։ Եվ սա համապատասխան է քանակությունը անկանվելու է մեր աթորների քանակին։ Ու նաև ուշադրություն ասեք, որ ստեղ A11 որոշակի չափանիշ ունի, չէ՞, այս դեպքում գծամետր, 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 գծամետր ու վերջում էլ է գծամետր։ Այդ բոլոր չափանիշները կարևոր չեն, չափանիշներն են այստեղ գրված, ստեղ կարող է լինել, չգիտեմ, խորանարդ մետր, կարող է լինել մարջան, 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 բոլորը իրար հետ կճատվում են, մեր մոտ զուտ մաթեմատիկական համակարգ է ստացվում, որը մենք կարող ենք անալիտիկ կամ երկրաչափական կերպով լուծել։ Սա հասկացակ այս բանաձևը, այս համակարգի հետ հարցեր ունեք, տվեք, եկեք քննարկենք երրորդ տողը։ Երրորդ տողն էլ է կարևոր տնտեսագիտական իմաստով, որովհետև ասենք մենք կարող ենք այս երկու համակարգը լուծել, այսինքն մեր նպատակային ֆունկցիան, որը ցույց է տալիս, որտեղ ենք ուզում հասնել, եւ մեր սահմանափակումների համակարգը, եւ ստանանք, որ մաքսիմալ արդյունքի հասնելու համար մենք պետք է արտադրենք, օրինակի համար -7 հատ պասկաթոր։ Դե հասկանալի է, որ մենք, ասենք, չենք կարող -7 հատ պասկաթոր արտադրել, դա տեսականորեն անհնար է։ Դրա համար այստեղ այս սահմանափակումն էլ է արկա, եւ զուտ էսի հասկանալուց հետո, եթե ինչ-որ մեկը չհասկացեք, ընդունեմ, հարցրեք, այսա ընդհանուր հասկանալուց հետո մենք կարող ենք սրան նայել, սա նույն է, ինչ որ այստեղ է գրված, բայց ավելի կոմպակտ կերպով, որտեղ մենք ստեղ ունենք գումար նմանատիպ ցուցանիշների, չէ՞, մենք կարող ենք պարզապես նրանք համախմբել գումարի նշանի տակ, սա հունական սիգմա տառն է, որը մաթեմատիկայում օգտագործվում է մեծատառը որպես գումարի նշան, այսինքն սա գումարի նշանն է, ասում է գումար J էլեմենտների, որոնք 1-ից N են, տեսեք, 1-ից N հատ J հետ էլեմենտներում ենք, CIJ, XIJ, սա գումարի լինելն է։ Եվ հաջորդը, սա պարզապես ասում է, գումար AIJ, XJ, J-ը հավասար է 1-ից N էլեմենտների, ուստեղ նշանը փոքր է կամ բարձր հավասար է 1-ից N համավասար BJ, ու ասում է սա, այսի բոլոր, այս M տողերի համար, այսինքն սա ստեղ դրված է, պարզապես հիշեցնելու համար, որ մենք մոտ այս M 1-ից M տողեր N։ Հիմա սա ես սա նույն է, սա պարզապես ասում է J-ն հավասար է 1-ից N, այսինքն այս պահանջը բոլոր J տարերի համար։ Սա հիմա հասկանալի է, ու սա մեր գծային ծրագրավորման խնդրի ընդհանուր տեսքն է, այսինքն ինքը ստեղ կամայական նշան կարող է ունենալ, սակայն նորից նշեմ, այնց որ մենք գոյություն ունենք մաքսիմիզացիայի խնդրի հետ եւ իրական աշխարհի երևույթներ են քննարկում, այստեղ դուք կհանդիպեք փոքր կամ հավասարի նշանը բոլոր սահմանափակումներին, այստեղ կհանդիպեք մեծ կամ հավասարի նշանը, որտեղ մենք չենք կարող ստանալ մինուս քանակությամբ արտադրություն, եւ մեր արտադրությունը չի կարող մեծ լինել մեր հիմնական ռեսուրսից, չէ՞։ Եվ սա սիմետրիկ տեսքով է կոչվել այս դեպքում, եւ մեր գծային ծրագրավորման խնդիրը, եթե երկրաչափորեն կնենանք, առաջին քառորդակին է լինելու։ Հիմա եկեք սահմանումները նայենք, ուրեմն ցանկացած n չափանի տվյալ վեկտորը, որը բավարարում է խնդրի երկրորդ եւ երրորդ սահմանափակումներին, այսինքն երկրորդ ու երրորդ սահմանափակումներ, կոչվում է գծխ թույլատրելի լուծում։ Այսինքն տեսեք, եթե մենք սա քննարկենք, մենք ցանկացած թվանիշեր կարող ենք ստեղ դնել, չէ՞, x1, x2, xj-ն, xn, չէ՞, ցանկացած թվանիշեր կարող ենք դնել, եւ ասենք սա մաքսիմումն է, սա մինիմումն է, սակայն x1, x2, xj, xn-ը բոլոր x-երի համախումբը պետք է
բաբարարի տվյալ համակարգին, տվյալ սահմանափակումների համակարգին եւ տվյալ սահմանափակմանը, այսինքն մեր մոտ որոշակի բազմություն է լինելու թույլատրելի լուծումների, որի մեջ գտնվելու են բոլոր այն հնարավոր x-երը, x-վեկտորները, որը մենք կարող ենք տեղադրել այստեղ։ Սա հասկանալի է, բաց եւ փակ բազմությունների մասին քիչ հետո կխոսենք, եկեք երկրորդ սահմանը նայենք, այն Եկեք երկրորդ սահմանում նայենք, այն թույլատրելի լուծումը, որը խնդրի առաջին նպատակային ֆունկցիայի հաղորդում է նվազագույն կամ առավելագույն արժեքը, կոչվում է գծղել լավագույն լուծում։ Այսինքն հասկացանք առաջինով մեր բազմությունը փակ կամ բաց, որտեղ գտնվում են մեր լուծումները, եթե այդ լուծումների մեջ ինչ-որ մեկ հատ վեկտոր կա, որը տալիս է սրան մաքս կամ մին արժեք, համապատասխանաբար մենք ուզում ենք մաքսիմալը գտնել մեր առաջին նպատակային ֆունկցիայի դեպի մինիմալ նպատակային ֆունկցիայի, կոչվում է գծղը լավագույն լուծում։ Եվ սահմանում 3-ը ասում է լուծել գծային ծրագրավորման խնդրի նշանակում է խնդրել խնդրի լավագույն լուծումը եւ նպատակային ֆունկցիայի առավելագույն արժեքը, այսինքն մենք ոչ միայն պետք է գտնենք այն x վեկտորը, որը տալիս է մեզ այն քանակությունները ապրանքի երկտեսակի տարին ենք խոսում, որի դեպքում մենք ստանում ենք մաքսիմալ կամ մինիմալ արժեք, ասենք 7 հատ աթոռ, 8 հատ երկրորդ տեսակի աթոռ, 10 հատ բասկետոր եւ այլն եւ այլն, այն նաեւ պետք է գտնենք մաքսիմալ կամ մինիմալ արժեքները, որպեսզի համարվի մեր գծային ծրագրավորման խնդիրը լուծված։ Սա հասկանալի է, եկեք իրար հետ փորձենք լուծել գծային ծրագրավորման խնդիր։ Նշեմ, որ գծային ծրագրավորման խնդրի լուծման տարբեր եղանակներ կան, նույնիսկ Excel-ը բավականին հետաքրքիր փաթեթներ ունի, որի մասին ես նյութը կտեղադրեմ եւ կարող եք այն դիտել, ոնց Excel համակարգի մեջ լուծել այն։ Խնդրում եմ նայեք։ Խնդրում եմ նայեք, բայց այժմ մենք խոսենք ինչպես կարելի է գծային ծրագրավորման խնդիրները լուծել երկրաչափական տարբերակով։ Բայց մինչև այդ հիշենք, որ ես նշեցի բաց եւ փակ բազմությունները, նշեմ, որ մեր մոտ տվյալ սահմանափակումները, որոնք մենք դիտարկում ենք, մեզ տալու է երկրորդ երրորդ սահմանափակումները, որոշակի բաց կամ փակ բազմություն, որտեղ գտնվում են մեր բոլոր հնարավոր լուծումները։ Ուշադրություն դարձրեք, տվյալ դեպքում մենք ունենք որոշակի փակ բազմություն, չէ՞, որտեղ բոլոր հնարավոր լուծումները կարող են լինել։ Այս փակ բազմությունը ստացվել է բոլոր սահմանափակումները, լինեն դա ռեսուրսային սահմանափակումներ, թե երրորդ սահմանափակումները, մենք դրանք դիտակելով ստացել ենք սա, եւ սրա մեջ պետք է գտնվեն մեր լուծումները, այսինքն ինչ որ միստը։ Հիմա սա մեր մոտ կոչվում է փակ բազմություն, որտեղ ինքը բոլոր կողմերից սահմանափակված է։ Եթե ինչ որ մի կողմ բաց լիներ, այսինքն մենք ունենայինք տվյալ դրությունը, որ ինչ որ մի կողմ դեպի անվերջություն գնում է, դա կլիներ բաց բազմություն, սա որպես նշեմ, նշեմ նաև, որ ստեղ տեսնում եք այս վեկտորը, սա մեր մոտ գրադիենտ վեկտորն է, gradient vektorն է, որը ցույց է տալիս մեր նպատակային ֆունկցիան ինչ ուղղությամբ է շարժվում, այս նպատակային ֆունկցիան ինչ ուղղությամբ է շարժվում, եւ այս gradient vektor, այսինքն աճի vektorը, որը ցույց է տալիս, որ ուղղությամբ է շարժվում, որ ուղղությամբ է աճում մեր ֆունկցիան, ցույց է տալիս, որն է այն ուղղությունը, որտեղ գտնվելու է մեր մաքսիմում մինիմում կետերը։ Ու եթե հորիզոնով շարժվենք, մենք կգտնենք որոշակի այն Z կետը, մաքսիմումի, որտեղ մեր մոտ շոշափելով, որտեղ մեր մոտ մաքսիմալ կետն է եւ հակառակը հետ շարժվելով մինիմալ կետն է։ Սա դեռ եւս կքննարկենք, եկեք ձեր հետ էս ամեն ինչը լավ հասկանալու համար լուծենք մեկ հատ գծային ծրագրավորման խնդիր երկրաչափորեն, ու ըստեղ ուշադրություն դարձրեք, երկրաչափորեն ասելով նշանակում է, որ մենք գծային ծրագրավորման խնդիրը լուծում ենք որոշակի երկրաչափական հարթության վրա, ու ստեղ ուշադրություն դարձրեք, որ մեր մոտ երկու հատ անհայտ է, այսինքն մեր մոտ նպատակային ֆունկցիա x1 եւ x2 անհայտներն են, եւ մեր մոտ սահմանափակումների մեջ x1, x2 այլ
անհայտներ չկան, սա ինչի համար է այսպես ձևակերպված տվյալ խնդիրը, որովհետև այս դեպքում մենք գործ ունենք երկու առանցքի հետ, x1, x2, չէ, ու այս երկու առանցքի վրա ինչ-որ մեկ հատ 0-ից գծով վեկտոր պետք է լինի, ինչ-որ մի տեղ տանող, որը որի գագաթը մեզ ցույց է տալու մաքսիմի կետը։ Եթե մեր մոտ երրորդ անհայտը լիներ x3, ապա մեր մոտ առանցքը մեկ հատ նոր վեկտոր էր, մեկ հատ նոր օրդինատ էր ավելանալու, ասենք x3 օրդինատ, որը մեր տարածությունը սարքելու էր երաչափ եւ գծային կերպով այն բավականին դժվար կլներ արտապատկերել եւ լուծել, ել չեմ խոսում 4 եւ ավել չորս եւ ավել անհայտների մասին, որը այդ դեպքում սարքելու են մեր հարթությունը այն չափանին, եւ չորս եւ ավել չափանի բարձրությունները ոչ միայն դժվար է մեր երաչափանի ուղեղին պատկերացնել, այլ նաեւ դրա հիման վրա որոշակի լուծումներ անել։ Բայց մաթեմատիկայում եւ մոդելավորման մեջ, եթե դուք պարզ սկսում եք հասկանալ, ապա դրան հիման վրա կարելի է ավելի բարձր համակարգեր եւ ավելի բարդ հասկացողություններ հասկանալ։ Դրա համար մենք պարզապես փորձենք հասկանալ երկչափ ոնց է աշխատում, ոնց են խնդիրը լուծում։ Նշանակ որ եթե մեր մոտ n չափանի է, այսինքն մեր սահմանափակումների մատրիցան եւ վեկտորը այստեղ նպատակային ֆունկցիա n չափան է, դրա դեպքում մենք որոշակի ծրագրային փաթեթներ կան, թվերը կարող եք դնտեղադրել այդ ծրագրային փաթեթների մեջ, ձեզ լուծումը կտա։ Հիմա ես սկսենք այս խնդիրը լուծել։ Ես այս խնդիրները սիրում եմ սկսել լուծել երրորդ սահմանափակումից, որտեղ երրորդ սահմանափակումը մեզ թույլ է տալու հասկանալ, թե մեր մոտ որ առանցքում է, այսինքն որ քարտակում են գտնվելու մեր լուծումներ, մի հատ ես այստեղ տեսեք, ես այստեղ փոքրիկ օրդինատային առանցք կառուցեցի, իհարկե սա x1-ն է, սա x2-ն է, երբևիցե օրդինատային առանցք կառուցելուց հետո պետք չի թողնել առանցքը նրա թե պետք է միշտ նշել թե ինչ օրդինատներ մենք ունենք, սա x1-ն է, սա x2-ն է։ Հիմա այս բառագայում մենք պետք է սա x1-ն է, սա x2-ն է։ Այս բառագայում մենք պետք է տեսնենք, որ քառորդակում է մեր լուծումներ, ուստեղ արդեն իսկ հասկանալի է, որ մեր լուծումներ առաջին քառորդակն, այսինքն մեր լուծումների բազմությունը պետք է գտնվի առաջին քառորդակում, որտեղ x1-ը եւ x2-ը մեծ են կամ հավասար 0-ի, դրա համար մենք այս խնդիրը լուծելից առաջնություն տալիս ենք այդ առաջին քառորդակին, եւ այնպես ենք անում, որ դա ավելի մեծ է։ Հիմա մեր բոլոր բազմությունները պետք է մեր բոլոր լուծումները իմացանք, որ այստեղ միտեղ գտնվեն, բայց դեռևս չգիտենք որտեղ։ Հիմա այս մնացած կառույցները, որ կատարվել են սրա հիման վրա, այս երկրորդ սահմանափակման հիման վրա։ Ու ուշադրություն դարձեք, որ սա այս ամենը ինքը իրանից բարդություն չի ներկայացնում այն առումով, որ 5 կամ 6-րդ դասարանի հանրաշվի դիտելիքները պահանջում այս ամենը լուծելու համար։ Սակայն այս ամենը որոշակի հերթականություն եւ քայլեր, եւ այդ քայլերը հերթականությամբ դուք անելով կհասնեք պատասխանին։ Հիմա այժմ մենք հաջորդ քայլը, մենք այս առաջին այս ներքևի սահմանափակումը հասկացանք, արդեն մեզ թույլ տվեց հասկանալ որտեղ ենք մենք գտնվում։ Եկեք մենք առաջին հերթին համարակալենք մեր սահմանափակումները, այս դեպքում մենք ունենք 3 հատ սահմանափակում, չէ՞, ու ասեմ, նշեմ, որ մեր սահմանափակումների քանակը պայմանավորված է ոչ թե նրանով, թե քանի տող է նշված մեր սահմանափակումների համակարգում, այլ նրանով, թե քանի հատ մեծ կամ փոքր կամ հավասար նշան ունենք։ Այս դեպքում մենք ունենք 4 հատ նշան, չէ՞, 4 հատ նշան։ Սա նշանակում է, որ մեր մոտ 4 հատ սահմանափակում կա, բայց եթե ինչ որ միտեղ, ասենք երկրորդ նշանը գրված լինել, այսինքն օրինակի համար ստեղ գրված լինել այսպես ու ինչ որ թիվ, չէ՞, սա կնշանակեր, որ մեր մոտ այս առաջին տողում 1-2 սահմանափակում է, ոչ թե 1, այլ 2 սահմանափակում է, ու մեր ընդհանուր սահմանափակումների քանակը տվյալ դերքում կլիներ 5։ Հիմա դիտարկենք մեր մոտ առաջին սահմանափակումը, եկեք հեշտությամբ համար սա ասենք ենթադրենք հավասար է,
որտեղ մի հատ հասկանանք ինչ գծային ֆունկցիա է բնութագրում տվյալ հավասարումը, նոր արդեն իսկ մտածենք մեծ կամ հավասար նշանի համար։ Հիմա սա մեր մոտ որոշակի գծային ֆունկցիա է, որտեղ x հանգամայական x1 արժեքին համապատասխանում է այլ x2 արժեքը, չէ՞։ Այսինքն եթե մենք որոշակի x1 արժեք տանք, մենք կգտնենք x2 արժեքը, որը համապատասխանում է x1-ին։ Դեկեք դա անենք, որոշակի x1 արժեքին համապատասխան է որոշակի x2 արժեք, եթե այստեղ x1 արժեքին օրինակի համար տանք 1, չէ՞, սա տեղադրելով այստեղ 1 գումարած 2x1 հավասար է 1։ Ինչ մեր մոտ ինչ կլինի, որ 2 1 գումարած 2x1, չէ, 1 գումարած 2x2 հավասար է 1։ Այս դեպքում կլինի, որ մեր մոտ 2x2-ը 1-ը գստեղ հավասար է 0-ի, չէ՞։ Այսինքն մեր մոտ կլինի 2x2 հավասար է 0-ին, x2 հավասար է 0-ին, այսինքն 1 արժեքին համապատասխանում է 0 արժեքը։ Հիմա յուրաքանչյուր կամայական այլ արժեք կարող ենք տալ, ասենք այստեղ տալիս ենք 10 արժեքը, կարևոր չինչ ենք տալիս։ Այստեղ եթե 10 լինի, կլինի 10 գումարած 2x2 հավասար է 1, 10-ը գալով այստեղ կլինի այստեղ -9, այսինքն 2x2-ը հավասար է -9-ը, այսինքն x2-ը հավասար է -4.5։ Սա բարդ չի։ Մենք ստացանք 2 կետ։ Հիմա եթե մենք ունենք երկու կետ, մեր մոտ ֆունկցիան գծային է, այդ երկու կետը միավորելով մենք կարող ենք ստանալ այն գծային ֆունկցիան, որը բնութագրվում, որ թեթեց մենք միավորելով այդ երկու կետը կարող ենք ստանալ այդ գծային ֆունկցիան։ Հիմա ստեղ մեկ արժեք է տեղադրեմ, օրինակի համար 0։ Ստեղ եթե 0 տեղադրեմ, մեր մոտ կստացվի 0 գումարած 2x2-ը հավասար է 1-ի, x2-ը հավասար կլինի 0.5։ Ունույն տրամաբանությամբ մենք կարող ենք ոչ թե միայն x1-ին արժեքներ տեղադրել, այլ նաև x2-ին արժեքներ տալ։ Ու տեսեք, մենք կարող ենք կամայական արժեքներ տալ եւ համապատասխան կոորդինատներ ստանալ, այսինքն սա 10 -0.5 կոորդինատ, չէ՞։ Բայց հեշտության համար ես խորհուրդ եմ տալիս, դուք տեղադրեք այստեղ առաջին հերթին x1-ին 0 արժեք ստանաք համապատասխան x2 արժեքը, x2-ին 0 արժեքը տաք համապատասխան x1 արժեքը տաք, որոշ դեպքերում ձեր մոտ, ասենք մենք ստացի, որ 0-0-ն այստեղ լինի, 0, այս դեպքում մեկ այլ արժեք եք տեղադրում, որպեսզի հավելյալ կոորդինատ գցնեք։ Այժմ մենք ստացանք երկու կոորդինատ, 1, 0 եւ 0, 5, եկեք տեսնենք դրանք որտեղ են մեր օրդինատային առանցքի վրա։ Տեսեք, սա մեր մոտ 1 0 կետը, տեսնենք որտեղ է։ Դա նշանակում է 1 հատ գալիս ենք աջ եւ 0 հատ բարձանում իշնում ենք։ Դա եկետն է, չէ՞, մի կետը։ Հիմա աջօքը 0.5, դա նշանակում է 0 ոչ մի տեղ չենք շարժում, 0.5 բարձանում ենք վերև, սա այս է, ու տեսնում ենք այդ երկու կետերը միավորում ենք, տանում ենք x1 գումարած 2x2 հավասար է 1, այս անհավասարում է։ Ես ստեղ սիրում եմ ստեղ, քանի որ մեր մոտ դուք թղթի վրա եք լուծել, թղթի վրա շատ տեղ չեն կարող ասել, սա պարզապես կարող ենք նշել, որ սա մեր մոտ առաջին անհավասարումն է։ Հիմա մեր մոտ ստացվում է գծային ֆունկցիա, բայց մեր մոտ հավասարում չի, մեր մոտ անհավասարում է, չէ՞։ Եկեք դա հասկանանք, անհավասարման դեպքում ինչ պետք է անենք։ Ուրեմն ցանկացած գծային անհավասարում մեր օրդինատային առանցքը, որտեղ ես այդ օրդինատային առանցքը գրելուց մեջ պետք է նշել մեր օրդինատները որոնք են, ցանկացած օրդինատային առանցք բաժանում է երկու հատվածի, եկեք կամայական ինչ որ մեկ հատ գծենք, ասենք ենթադրենք հետևալն է մեր ֆունկցիան։ Հիմա սա գծելով դա նշանակում է, որ մեր գրությունները կամ պետք է գտնվեն դեղին հարթության վրա, կամ պետք է գտնվեն գազորագույն հարթության վրա։ Հիմա հարց է առաջանում, որ կետերն են բավարարում այս կողմի թե այս կողմի մեր գծային ծրագրավորման խնդրի տվյալ պահանջին։ Դա ստուգելու համար պարզապես մեկ հատ օրդինատ ենք տեղադրում մեր օրդինատային մեկ հատ կետ ենք տեղադրում մեր օրդինատային առանցքից, որը չի գտնվում մեր գծային ֆունկցիայի վրա, եւ ստուգում ենք բավարարում է տվյալ անհավասարության պահանջներին, թե ոչ, եթե բավարարում է տվյալ անհավասարության պահանջներին, ապա բոլոր կետերը գտնվելով այդ կողմը կբավարարեն, եթե ոչ, ապա հակառակ կողմը։
Դա անելու համար, օրինակի համար մենք կարող ենք այստեղ տեղադրել 10 կետը, չէ, որը գտնվում է այստեղ։ Տեղադրում ենք այն լինում է 10 գումարած 2 անգամ 10, այսինքն 10 գումարած 20. 30-ը մեծ է կամ հավասարի 1, որը ճշմարիտ է։ Այսինքն մեր մոտ այս գծային ֆունկցիա ասում է այս կողմում պետք է գտնվեն մեր բոլոր լուծումները։ Սակայն մենք հարակարակն ենք կարող ենք անել։ Օրինակի համար 00 կետը ընտրենք, ու ես դες խորհուրդ եմ տալիս 00 կետը ընտրել, որտեղ դա ձեր գործը հեշտացնում է։ Իհարկե, եթե մեր գծային ֆունկցիան չի անցնում 00 կետը, հակառակ դեպքում այլ կետ դիտեք։ Հիմա 0 գումարած 2 անգամ 0 որ 0 է տալիս, 0-ն մեծ է կամ հավասար է 1, որը ճշմարիտ չէ։ Շարունակելով տվյալ տրամաբանությունը մենք կարող ենք գտնել այդ երկրորդ սահմանափակումը, այսինքն այս գծային ֆունկցիան, տեսնել թե որ ուղղությամբ է նա սահմանափակում մեր օրդինատային առանցքը, երրորդ սահմանափակումը ու չորրորդ սահմանափակումը։ Եվ դա անելով մենք կգտնենք այն փակ կամ բաց բազմությունը, որը բնութագրում է մեր գծային ծրագրավորման քննքի բոլոր թույլատրելի լուծումները, որոնք տվյալ դեպքում սա են։ Մենք օգտագործեցինք մեր մոտ երրորդ պահանջը, որպեսզի հասկանանք, որ քարտակում են։ Մենք դրա հետ մեկտեղ օգտագործեցինք նաև երկրորդ սահմանափակումները, որպեսզի հասկանանք, որն է այն բազմությունը, որը բնութագրում է մեր բոլոր թույլատրելի լուծումները։ Մեզ մնաց մենակ դիտարկել մեր նպատակային ֆունկցիան, որը մեզ ցույց է տալիս, թե որ ուղղությամբ է մեր ֆունկցիան աճում։ Տվյալ դեպքում ի՞նչ է նպատակային ֆունկցիայի աճի վեկտորը կամ գրադիենտ վեկտորը։ Դա պարզապես իրենից ներկայացնում է մեր նպատակային ֆունկցիայի մասնակի ածանցալներ, որը ցույց է տալու աճի ուղղությունը։ Այս դեպքում, եթե խոսում ենք գծային ծրագրավորման խնդիրների մասին, ապա մեր նպատակային ֆունկցիայի գրադիենտ վեկտորը բաղկացած է մեր նպատակային ֆունկցիայի ազատ անդամներից, այսինքն 2-ից եւ 3-ից։ Այստեղ բարդ ածանցալներ պետք չի անել, իհարկե սա ածանցալը x1-ի լինելու է 2, ածանցալը x2-ի լինելու է 3, պարզապես կարող ենք նայել 2-3 ազատ անդամներին, ասել մեր ֆունկցիան աճում է հետեւյալ ուղղությամբ։ Սա ցույց է տալիս մեր մոտ ֆունկցիան ինչ ուղղությամբ է աճում։ Սա։ Հիմա եթե մենք հորիզոնական գծեր տանենք տեւյալ գրադիենտ վեկտորի վրա, այսինքն այսպես ուղղայաց հորիզոններ տանենք, ապա այս հորիզոններով բարձանալով մենք վերջիվերջո կգտնենք այն կետը, որը այստեղ այս մաքսիմումի կետն է, որը բնութագրում է մեր մաքսիմումը, այսինքն տվյալ խնդրին համար մեր մոտ մաքսիմումի կետը C կետն է, եւ հակառակը մենք իշնելով հակառակությամբ գնալով մեկ կամաս կամաս կգնում, տեսեք, առաջին հերթին եկետն է հատվում, չէ՞, բայց եկետը դեռ այդքան մինիմալ չի, սա մեր մոտ մինիմում։ Մենք շարունակելով կգտնենք, որ իրականում A կետն է, որ մեզ տալիս է մինիմալ, այսինքն մենք գտանք եւ մաքսիմումի կետը եւ մինիմումի կետը։ Այս բանալին մենք պետք է գտնենք, թե որ օրդինատներն են համապատասխանում տվյալ կետերին, այսինքն մենք պետք է գտնենք C կետի եւ A կետի օրդինատը։ Դա հաջորդ քայլն է գծային ծրագրման խնդրի երկաչափականության մեջ։ Եկեք դա անենք։ Մի հատ առաջին հերթին հասկանանք, որ սահմանափակումների հատման կետից են առաջացած C եւ A կետերը։ Մեր մոտ C սահմանափակումը դա x1-ը հավասար 1.5-ին է, որը սա է, չէ՞, այս սահմանափակումն է, այսինքն չորրորդ սահմանափակումն է, իսկ սա -x3 x1 + 2x2-ը դա երկրորդ սահմանափակումն է, այսինքն մենք երկրորդ ու երրորդ սահմանափակումները համակարգի մեջ լուծելով, տեղադրելով, իհարկե ստեղ հավասարման նշաններ դնելով, ինչու՞, որտեղ մենք գտնում ենք այս հատման կետը, այսինքն հենց գծի վրա, այս կողմ այն կողմ չէ, մենք կստանանք այս C կետի կոորդինատներ, այսինքն մեր մաքսիմում կոորդինատներ։ Այժմ նոր համակարգի մեջ տեղադրելով երկրորդ եւ չորրորդ հավասարումները, այստեղ հավասարման նշան տեղադրելով, մենք սա պարզապես համակարգի մեջ տեսքով գցելով, որը դուք գիտեք, սա հեշտ է բավականին անելով, դուք կստանաք x1 եւ x2 արժեքները, այսինքն դուք կստանաք, որ մեր մոտ մաքսիմալ արժեքին է C կետը, բավարարում է մեր մոտ x1-ը պետք է լինի 1.5, x2-ը պետք է լինի, եթե չեմ սխալվում, 4.25, այսինքն ասած 4x1 1.5, C-կետը պետք է լինի 1.5 4.25, այսինքն այս կետը 1.5 4.25 մեզ տալիս է մաքսիմալ արժեք։
Եվ տեղադրելով այս 1.25 կետը մեր նպատակային ֆունկցիայի մեջ, կստանանք, որ մեր մոտ մաքսիմալ արժեքը z mass-ը լինի 2 անգամ 1.5 մոտ 3.425 լինի 15.75։ Այսինքն մենք մաքսիմալ տեսանկյունից լուծեցինք գծային ծրագրավորման խնդիրը։ Մենք կատարեցինք առաջին պահանջը, գտանք բազմությունը, գտանք այն ուղղությունը, որը տալիս է տալիս, որտեղ են մեր մաքսիմալ կետը, եւ տեղադրելով մաքսիմալ կետի արժեքները գտանք մաքսիմալ արժեքը, այսինքն մեր մոտ տվյալ համակարգը հաշվի առնել տվյալ սահմանափակումները, մեզ կարող է տալ 15.75, ասենք, պայմանական դրամական միավոր շահույթ։ Եվ հակառակը նույն կերպով լուծելով մենք կտեսնենք, որ A կետը գտնվում է առաջին սահմանափակման, եւ այս դեպքում X1-ը հավասար է 0 սահմանափակման, որտեղ այս առաջին վրա գտնվում այս սահմանակետում, եւ տեղադրելով X1-ը հավասար է 0 կստանանք 0.5 կետը, որը A կետն է, եւ տեղադրելով սա կստանանք այդ մինիմալ կետը։ Եվ այսքանով դուք կարող եք լուծել ցանկացած երկու անհայտով գծային ծրագրավորման խնդիր։ Դուցենք հետևյալ երկու անհայտով գծային ծրագրավորման խնդիրը երկրաչափական եղանակով, արդեն իսկ գծել եմ օրդինատային առանցքը x1 x2, եկեք ոնց որ նախկինում խնդիրի լուծումը սկսենք երրորդ սահմանափակումից, սա ասում է x1-ը կամայական է, այսինքն x1-ի սահմանափակում մեջ ունենք, եւ x2-ը մեծ է կամ հավասար 0-ի, այսինքն մենք գործ ունենք այս վերևի հատվածի հետ, այս առաջին քառորդակի հետ եւ երկրորդ քառորդակի հետ, սրանք են մեզ հետաքրքիր։ Դրա համար ես համապատասխան ես կրակ մեծ են լուծելու մեր խնդրի լուծումները, ինչ որ այստեղ պետք է գտնվեն։ Հիմա եկեք առանձնացնենք բոլոր մեր սահմանափակումները։ Ձեզ թվում է մեր մոտ 3 սահմանափակում է, բայց ոչ մեր մոտ, քանի որ այստեղ վեց հատ հավասարման եւ առանձնասար նշան, դա նշանակում է, որ մեր մոտ 6 հատ սահմանափակում է։ Եկեք առանձնացնենք այդ բոլոր սահմանափակումները։ Այստեղ մենք x1-ին տրամադրելով որոշակի արժեք կստանանք x2-ի արժեք, եթե x1-ին տրամադրենք 0 արժեքը, կստանանք, որ 0 հանած x2-ը հավասար է -5, կստացի, որ x2-ը հավասար է այս դեպքում 5։ Հակառակը, եթե x2-ին տանք արժեք 0, կստանանք x1 հանած 0 հավասար է -5, կստանանք -5։ Մենք գտանք երկու կետ, որոնք բնութագրում են մեր գծային ֆունկցիան, եկեք այդ երկու կետը նշենք մեր օրդինատային առանցքի վրա, մեկը 0, 5 օրդինատներն են, 0 ոչ մի տեղ չենք շարժում, 5 բարձրանում ենք, դա այստեղ այդ կետը, եւ -5 0 դա նշանակում է -5 գալիս են դեպի ցախ եւ 0 ոչ մի տեղ չենք շարժում։ Այս երկու կետը միացնելով կստանանք մեր գծային ֆունկցիան, ու անպայման պետք է նշենք, որ սա մեր մոտ առաջին սահմանափակումն է, որտեղ սա հետագայում պետք գա, հետո մենք այստեղ որպեսզի հասկանանք, որ ուղղությամբ է մեր սահմանափակում մեր օրդինատային առանցքը, տեղադրում ենք որոշակի արժեք, քանի որ մեր գծային ֆունկցիան 0,0 կետով չի անցնում, կարող ենք հեշտո հանգիստ տեղադրել 0,0 կետը, այս դեպքում լինելու է -5-ը փոքր է 0 հանած 0, այսինքն -5-ը փոքր է 0-ի, որը ճշմարիտ է, դա իմանալով մենք կարող ենք սլակներ դնել, այսպես 1 սլակ, 2 սլակ, որը ասելու է, որ մեր մոտ ատվյալ գծային ֆունկցիան սահմանափակում է մեր օրդինատային առանցքը դեպի այս կողմ։ Եկեք երկրորդը դիտարկենք, տեսնենք երկրորդը որ ուղղությամբ պետք է լինի, ուրեմն ստեղ x1 հանած x2-ը հավասար է 0, եկեք սա դիտարկենք, ուրեմն համապատասխան x1-ին արժեք տալով 0, մենք կստանանք, որ x2-ը հետևյալ դեպքում 0-ից հանած չորթի հավասար է 0,0-ը լինելու, եւ հակառակ, եթե x2-ին 0 տանք, չէ, ելի կստանանք, որ x1-ը 0 է դնում, այսինքն նույն թվերն են հավասար։ Այս դեպքում մենք x1-ին պետք է այլ արժեք տանք, եկեք տանք օրինակի համար 5 արժեքը, եթե ստեղ 5 արժեքը տանք, չէ, ապա 5-ից ինչ դիվանենք, որպեսզի ստանանք 0, 5, մենք ստանացանք երկու կետ, մեկը 0,0 կետն է, մեկը 5,5 օրդինատներն են, եկեք այդ օրդինատները նշենք, սա մի օրդինատն է, մյուսը 5,5 օրդինատը, որը գտնվելու է այստեղ, հիմա միավորելով այս երկու կետը մենք կստանանք համապատասխան մեր գծային ֆունկցիան, ու
անպայման նշենք, որ սա մեր մոտ երկրորդ սահմանափակումն է։ Ու ուշադրություն դարձեք, որ սա անցնում է 00 կետով, այսինքն այստեղ 00 կետը չեն կարող տեղադրել, որպեսզի տեսնենք որ ուղղությամբ է, օրինակ եթե տեղադրենք 0 հանը 0, փոքր կամ հավասար 0, որը մեզ նոր ինֆորմացիա չի տա, դրա համար 1-1 կետն է չեն կարող տեղադրել, այլ կետ եկեք տեղադրենք 05 կետը, որ այստեղ է գտնվում, չէ՞, 05 կետը, կամ ավելի հետաքրքրության համար եկեք 50 կետը տեղադրենք, որ այստեղ է գտնվում, կամ մեր մոտ 50 կետն է։ Դիմելու է 5 հանած 0, փոքր է կամ հավասար է 0, այսինքն 5-ը փոքր է կամ հավասար է 0, որը ճշմարիտ չէ, այսինքն այս կողմի կետերը չեն հավատացանում մեր տվյալ պահանջին, դրա համար մենք սլակը դնում ենք հակառակ ուղությամբ, որ մեր մոտ սահմանափակումը դեպի այս ուղությամբ է, ու մի բանի էլ եմ ուշադրություն ուզում դարձնել, ձեզանից ոմանք կնկատեին, որ տվյալ երկու սահմանափակումները զուգահեռ են, դա նրանից է գալիս, որ այստեղ մեր մոտ x1 եւ x2-ի կախվածությունը նույնն է մնում, պարզապես այստեղ անդամն է փոխվում, որը պարզապես մեր ֆունկցիան բարձրացնում իշխում է, այսինքն ցանկացած այս տիպի դեպքերում, որ այսպիսի սահմանափակում դիմացեք, որ դուք ստանալու եք երկու զուգահեռ եւ սահմանափակումները գտնվելու են տվյալ երկու զուգահեռ գծերի արանքում, այսինքն մեր մոտ այսպես պարզասած սենդվիչ է դառնալու, եւ մեր բոլոր թույլատրելի բազմությունները գտնվելու են տվյալ սենդվիչի ներսում, զուգահեռ սենդվիչի ներսում տվյալ դեպքում, եւ տվյալ դեպքում, եւ տվյալ դեպքում։ Շարունակենք երրորդ սահմանափակում, մեր մոտ ասում է 4, մեր մոտ ասում է -4, այս դեպքում նո հավասար նշանում ենք, ինչպես հասկացանք սկզբում դիտարկում, հետո անհավասարությունը կդիտարկենք, x2 այս դեպքում մեր մոտ հենց որ x1-ը հավասար լինի 0-ի, լինելու է 0 հանած x2-ս, հավասարը -4, x2-ը իհարկե լինելու է -4։ X1-ին տալով 0 արժեքը, մենք կստանանք, որ -4-ը հավասար է -x2-ս, այսինքն x2-ը հավասար է 4-ի, տալով ստեղ x2-ին 0 արժեքը, կստանանք, որ -4-ը հավասար է 2 անգամ ինչ որ մի բան, կստանանք, որ այդ դա -2-ն է, այսինքն մենք ստացանք 2 կետ օրդինատային բալանսի վրա 0 եւ 4 կետը, 0 եւ 4 կետը, դա գտնվում է 0, 4, 0 ոչ մի տեղ չենք շարժում, 4 բարձրանում ենք, այդ երկու կոորդինատները միացնելով իրար, մենք կստանանք արդեն երկրորդ սահմանափակումը, եւ այստեղ 0-0 կետը տեղադրելով դուք կտեսնեք, որ տվյալ սահմանափակում դեպի այս ուղությամբ է մեր կոորդինատային հարթություն, այսինքն այս ուղությամբ է պատկանում բոլոր կետերը, եւ այստեղ մինչեւ առաջ շարժվելը, եթե մենք հաշվի առնենք մենակ երկրորդ, եթե մենք հաշվի առնենք 1, 2, 3 սահմանափակումները ու այս սահմանափակում, ապա մեր մոտ մեր հարթությունը, այսինքն բաց բազմությունը, որը բավարարելու է մեր, ապա մեր բաց բազմությունը, որը բավարարելու է մեր սահմանափակումներին, լինելու է այսա, գնալու միջև հարթություն, հանած այս հատվածը, որտեղ x2-ը պետք է մեծ կամ հավասար 0-ին լինի, բայց մենք այլ սահմանափակումներ ունենք, եկեք այդ սահմանափակումներն է դիտարկենք, դիտարկելով 4-րդ սահմանափակումը, որը ես չեմ գրի այս պահին, պարզապես դա 4-րդ սահմանափակումը մեր մոտ ունենալու է հետևյալ տեսքը, էլ է սիսրան զուգահեռը, ու 4-րդ սահմանափակումը մեր մոտ հարթությունը դեպի այս կողմը հասելու որ լուծումները լինելու են, ու մեր մոտ ստացվելու է այսպես, մեր մոտ ստացվելու է շեղ, մեր մոտ ստացվելու է շեղանկյուն, որի մի գագաթը կտրված է, այստեղ հինգանկյուն է ստացելու, ու այս բազմության մեջ են գտնվելու մեր լուծումները, մեզ մնաց 5-րդ եւ 6-րդ սահմանափակումները դիտարկել, եկեք դա էլ անենք, 5-րդ սահմանափակումը -3 հավասար է x2-ին, հիմա ստեղ մի հատ տեսնենք, եթե ես x1-ին այս դեպքում տամ 0 արժեքը, x2-ին չի հավասար, իհարկե -3, որտեղ ստեղ ասում է x2-ը հավասար է -3, եթե ես x2-ին տամ 7 արժեք, ապա x2-ը ինչի հավասար, -3, հիմա եթե ստեղ տամ ես ասենք 100 արժեքը,
Apa x2-ը ինչի՞ հավասար -3։ Եթե ստեղ տամ օրինակի համար այլ արժեք, տանձ արժեքը, ապա -3 x2-ը ինչի՞ հավասար -3։ Այսինքն ցանկացած պարագայում x2-ի տանձը ինչի՞, թե x1-ը ինչ է լինելու։ X2-ը տվյալ պարագայում միշտ ընդունում է -3 արժեքը, ու իդեպ, եթե 0-3 տեղադրեմ, 7-3 տեղադրեմ եւ այլ կետերը, ես կստանամ մի հորիզոնական գիծ, որը կբավարարի մեր հետեւյալ ֆունկցիան։ Այսինքն, եթե ստեղ երրորդ կետով այստեղ հորիզոնական գիծ տանամ, ապա սա լինելու է մեր մոտ արդեն իսկ 5-րդ սահմանափակում եւ տրամաբանությամբ մեր մոտ 6-րդ սահմանափակումը ներքևի sense հորիզոնական գիծն է լինելու, եւ եկեք որպեսի չխառնենք, նշենք մեր մոտ բոլոր սահմանափակումները, սա մեր մոտ 3-րդ սահմանափակում, սա մեր մոտ 3-րդ սահմանափակումներ, սա մեր մոտ, եկեք միտեղ նշեմ, որ տես 4-րդ սահմանափակումներ, սա մեր մոտ 5-րդ սահմանափակումներ, եւ սա մեր մոտ 6-րդ սահմանափակումներ։ Ու եկեք տեսնենք, որն է այն հարթությունը, բազմությունը, որտեղ գտնվում են մեր թույլատրելի լուծումները։ Եթե նայենք մեր մոտ այդ եթե դիտարկենք մեր մոտ տվյալ բազմությունը լինելու է այս փակ բազմությունը, որտեղ գտնվելու են մեր բոլոր լուծումները, ու այս փակ բազմությունը բավարարելու է մեր բոլոր սահմանափակումներին։ Հիմա եթե մնաց մեզ դիտարկել մեր վեկտորը, որ ուղղությամբ է ինքը նայում, մեզ մնաց գտնել մեր նպատակային ֆունկցիայի գրադիենտ վեկտորը, որից է տալու մեր մաքսիմալ եւ մինիմալ կետերը, եկեք դա անենք իրար հետ, ուրեմն այստեղ ազատ անդամների 2-2-ն են, այսինքն մեր գրադիենտ վեկտորը մեկ հատ ուրիշ գույն ընտրեմ, կապույտ գույնը լավ է, դեպի այս ուղղությամբ շարժվում այս գծի վրայով, այսինքն 2-2, մի քիչ ավելի հաստատելու համար կարամ այսինքն ցանը, այսինքն դեպի այս ուղղությամբ շարժվում, եթե գնանք այստեղ միտեղ կգտնենք մաքսիմ, այստեղ միտեղ կգտնենք մաքսիմումի կետը եւ նույնպես կգտնենք մինիմումի կետը, եւ համապատասխան տեսնելով մինիմում կետի հատման կետը, որն է տեղադրելով մեր նպատակային ֆունկցիայի, մենք նաեւ կգտնենք մինիմալ եւ մաքսիմալ արժեքները։